արդեն իսկ 2021 թվականին եւ մի քանի օր առաջ թշնամին կրկին հարձակվեց մեր երկրի սահմաններին եւ այդ ժամանակ էլ մեր եղբայրներին կորցրեցին, բայց մեր եղբայրները, քաջ տղաները պաշտպանեցին մեր հողն ու ջուրը եւ հիմա էլ ամեն օր էլ պաշտպանում են թուրք թշնամուց, որպեսզի մենք բոլորս ունենանք տուն ու տեղ, հող ու ջուր, պետականություն, ինքնություն եւ եռագույն դրոշ։ Սիրելի բարեկամներ, այսօրվա մեր հավաքի նպատակը նա է, որ ամբողջ աշխարհը, իհարկե մենք որքան էլ այս երկրի քաղաքացիներ լինենք, անկոտրուն ենք, ուժեղ ենք, խիզախ ենք, այս երկրում բնակվելով եկել ենք, որ միջազգային հանրությունը տեսնի մեր անկոտրուն լինելը, մեր համախմբված լինելը։ Եվ այս պահին ես սիրով խոսքը փոխանցում եմ Համլետին, Համլետը շարունակի միտքը, խոսքը ուղղել ձեզ բոլորիդ, Համլետ ջան, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես կուզեի մեր խոսքը բացել Տիկին Ռոզի Արմենը։ Եկեք ծափ ողջունելով բարձր դիմավորենք լեգենդար երգչուհի Ռոզի Արմենին։ Շնորհակալություն ձեր ներկայության համար, համեցեք խնդրեմ։ Bonjour chers amis et compatriotes. Il y a violation d'un pays souverain. L'Azerbaïdjan envahit encore une fois, comme en 2020, l'Arménie. L'Azerbaïdjan veut accaparer nos terres ancestrales afin d'éliminer toute trace de chrétienté. Nos compatriotes d'Arménie sont en danger. On ne peut pas, on ne doit pas laisser tout un pays, un peuple de 3 millions d'habitants, se faire envahir sans aucune aide extérieure. Nous demandons aux personnalités influentes d'insister, d'obliger les dirigeants azéris à quitter l'Arménie immédiatement. Nous ne pouvons et ne devons pas accepter de telles violations. L'Azerbaïdjan n'a toujours pas rendu, plus d'un an après le cessez-le-feu, nos prisonniers d'un nombre très important. Et ceci est encore un non-respect des droits de l'homme. Que fait la communauté internationale? Nous réclamons pour l'Arménie, pays armé de la France, l'aide de la France. Elle ne peut pas rester neutre. La France, mon pays de naissance, doit organiser avec les sommités politiques internationales une aide au secours de notre pays d'origine, l'Arménie. Merci. Սիրելի բարեկամներ, սիրով խոսքը փոխանցում եմ Համլետ Ալթունյանին, Համլետ ջան։ Հարգելի հայրենակիցներ, այսօր մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի ցույց տանք մեր անկոտրում ու համառ կամքը, որ մենք պատրաստ ենք թե ֆիզիկապես, թե հոգեպես եւ ամեն ձև սատարկայնելու մեր երկրին, մեր ինքնիշխանությանը, մեր ազատությանը։ Այսօր արդեն բոլորիս հայտնի է դարձել, որ այս կռիվն ու պատերազմը մի տարի ընթացող, ոչ թե մի տարի, այլ 30 տարի ընթացող, սա մեր ինքնության, պետականության եւ ինքնիշխանության դեմ է այս ամեն ինչը կատարվում։
Մենք չենք կարող կողքից նայել ու հետևել։ Մենք պարտավոր ենք մեր մասնակցությունը ունենալու ամեն հարցում, ամեն տեղ։ Այսօրվա մեր հավաքի նպատակներից մեկը նաև այն է, որ միջազգային հանրությանը ցույց տանք, որ հայ ժողովուրդը դեռ ոչ թե դեռ եւ միշտ պայքարելու է իր ազատության համար։ Սա ազատագրական պայքար է, սա ինքնիշխանության պայքար է, սա մեր պետականության համար պայքար է։ Ես հիմա խոսքը փոխանցեմ մեր հետի ընկերներից, կազմակերպիչներից, հետո ես մի երկու խոսք ընդհանուր կասեմ, հարգելիներս։ Հիմա փոխանցենք Ջորջ Կուզմանովիչն այստեղ մեզ միացել, Ֆրանսիայում քաղաքական հասարակական գործիչ, որը եկել է մեզ սատարելու եւ իր խոսքը ասելու, մշտական հետևողական է, թե ինչ է կատարվում մեր երկրում տարածաշրջանում։ Allez-y, monsieur. Bonjour. Merci, c'est en tant qu'ami de l'Arménie et des Arméniens de France que je viens ici. Et simplement également en tant que candidat à l'élection présidentielle en France. Je suis dans la compréhension complète du fait que la France n'ait pas apporté son soutien à l'Arménie par 2 fois, alors qu'elle est attaquée par l'Azerbaïdjan et par la Turquie expansionniste de M. Erdogan. Ce sont y compris les vaisseaux de guerre français qui sont menacés par la flotte turque en Méditerranée orientale, et pourtant, il n'y a pas eu de réaction. J'ai eu l'honneur de suivre également pour nos amis kurdes les exactions commises dans l'est de la Turquie durant ces dernières années par les troupes d'Erdogan, et je crains bien évidemment pour vos compatriotes et ceux qui sont dans l'Artsakh et en Arménie. C'est pour ça que nous sommes clairement proposés, aussi bien à République Souveraine, le parti que je préside, et à Front Populaire, la revue de Michel Onfray que je représente ici et qui est allée en Arménie lors du dernier conflit en novembre 2020. Donc apporter notre soutien et également nous prononcer pour l'indépendance de l'Artsakh et la création d'un corridor qui la relie à l'Arménie. Voilà. Je vous remercie pour ce que vous faites et grand courage à tous ceux qui sont là-bas face à leurs adversaires. Merci beaucoup, M. Kuzmanovic. Սիրելի հայ ժողովուրդ, այս պահին սիրով խոսքը փոխանցում եմ մեր ընկերոջը, որպեսզի նա ֆրանսերեն հայտարարություն ուղի միջազգային հանրությանը եւ Սիրիլ Սանտիրյան. Chers compatriotes, cher gouvernement de France, après la guerre d'Artsakh de 44 jours, occupant la majeure partie du territoire de la République d'Artsakh, privant la plupart des Arméniens d'Artsakh de leur patrie, l'Azerbaïdjan, manifestement en violation flagrante du droit international, a déjà envahi le territoire souverain de la République d'Arménie comme un prédateur. Il est évident que le programme de pillage de l'Arménie, qui s'est affaibli après la guerre, fait partie des programmes anti-civilisationnels azerbaïdjano-turcs. Des violations de cette norme et d'autres normes et principes fondamentaux similaires du droit international ont entraîné la perturbation de l'environnement sécuritaire dans le Caucase du Sud et dans toute la région. Après la guerre d'Artsakh de 44 jours, l'Azerbaïdjan, en fait, violant les frontières internationalement reconnues de la République d'Arménie, tente d'imposer une délimitation et la démarcation injuste des frontières de la République d'Arménie par la force ou
la menace de l'emploi de la force, ce qui viole manifestement les droits de la République d'Arménie. En témoignent les réactions des principaux États occidentaux, et non seulement au retrait des troupes azerbaïdjanaises du territoire souverain de la République d'Arménie. Il est évident qu'à l'Est, la civilisation chrétienne est en danger. Par conséquent, nous vous demandons de faire des efforts pour que la délimitation éventuelle des frontières et la délimitation soient effectuées sous le contrôle direct du groupe de Minsk. Ce n'est que dans ce cas que l'on peut s'attendre à ce que la mise en œuvre impartiale et équitable des processus susmentionnés, qui bénéficieront d'une forte légitimité internationale, créera les bases d'une solidarité et d'une paix durable dans la région. Sans efforts internationaux, toute tentative de délimitation ou de démarcation se transformera en une distorsion des frontières et non en une solution juste. La déformation des frontières entraînera une explosion dans la région qui se transformera en un conflit incontrôlable. C'est pourquoi nous lançons un appel à la France. Je répète, nous lançons un appel à la France et à la communauté internationale. Nous demandons et exhortons, comme il y a 100 ans, à ne pas laisser l'Arménie seule, à ne pas laisser l'Arménie seule. Les franco-arméniens expriment leur gratitude pour l'aide humanitaire apportée à l'Arménie, ainsi que pour les efforts inestimables de la France pour la sécurité et la paix dans la région. Շնորհակալություն։ Եվ այս պահին խոսքը փոխանցում եմ Նուր Ֆրանսի հայ միության ներկայացուցիչին Գրիգոր Սուրեկյանին։ Nous sommes réunis ici pour dire stop aux agressions azéries envers les Arméniens. Azéris et Turcs, peuple turcique, sont mus par ce comportement atavique et ne changeront pas. Depuis le XIe siècle, les envahisseurs seldjoukides occupent nos terres et nous pressent de toutes parts à chaque fois que l'occasion se présente, comme nous avons douloureusement vécu il y a un an maintenant. Ce qui est particulier à la situation actuelle de l'Arménie et des Arméniens, c'est qu'ils sont, il me semble, pour la première fois dans l'histoire, confrontés à la disparition totale. L'Arménie est prise en tenaille entre l'Azerbaïdjan d'un côté et de la Turquie de l'autre. Et leur hostilité envers l'Arménie va croissant. Ce n'est pas une situation nouvelle, car déjà en 1992, le président turc d'origine kurde, Turgut Özal, entendait donner une leçon à l'Arménie. Ces choses ont partie réalisées par son successeur Erdogan 30 ans plus tard. Pour le moment, un statu quo fragile est imposé par la présence des troupes russes installées pour encore 4 ans, d'après les accords signés entre les belligérants. Ce qui a permis ce regain d'agressivité, ce sont les progrès sur le plan industriel accomplis par la Turquie d'un côté, la préparation de la revanche en s'armant massivement grâce à un effort budgétaire conséquent de l'Azerbaïdjan. Cela démontre la montée en puissance du Turc sur la scène internationale, de vouloir retrouver la stature de l'empire qu'ils avaient jadis. Aujourd'hui, la Turquie exporte de l'armement dans le monde entier et rivalise avec les grandes puissances. Elle travaille à fabriquer le chasseur de 5e génération, le chasseur furtif, accomplissant ainsi une avancée technique de son industrie d'armement. N'oublions pas, il y a encore peu, la Turquie était dépendante des États-Unis pour son équilibre militaire. Ce n'est plus vrai, car elle aspire à l'autonomie dans ce domaine. La Turquie veut jouer dans la cour des grands. Nous sommes là pour dire que le pan-turquisme du néo-sultan Erdogan n'est pas un projet expansionniste et impérialiste, mais une réalité qui se déroule sous nos yeux. Le président turc exhorte ses compatriotes installés partout en Europe à prendre la nationalité du pays dans lequel ils vivent et de s'immiscer dans la vie publique locale en vue de peser sur les décisions publiques en faveur des intérêts de la Turquie. Cet entrisme constitue la 5e colonne au sein de l'Europe qui, le moment venu, se lèvera comme un seul homme contre elle.
D'autre part, les manœuvres turques continuent en Asie centrale par le biais des frères musulmans menés par Erdogan à dresser les populations turcophones contre l'ennemi russe. La Turquie, membre de l'OTAN, accomplit la feuille de route tendant à l'encerclement de la Russie afin de l'étouffer. L'Ukraine, la Géorgie, la Syrie sont des exemples de cette politique menée contre les Russes. Aujourd'hui, l'Europe et la Russie font des affaires avec la Turquie. Demain, elle les étouffera. En somme, un piège de Thucydide inévitable à venir. L'Arménie, verrou qui empêchait le projet pantouranien de se concrétiser jusqu'à récemment, est devenu inerme par l'incompétence de ses exécutifs successifs, incapables de prévoir les intentions turques, de s'organiser et enfin de réagir face à l'ennemi. Pendant ces 30 dernières années, les Arméniens ont compté sur le groupe de Minsk, pensant que l'issue du problème d'Artsakh serait résolue diplomatiquement et non par les armes. Nous avons dormi sur nos lauriers et accumulé un retard considérable dans le domaine militaire. Nous avons compté sur la diplomatie pour résoudre nos différends alors que l'ennemi voulait la bagarre. Nous ne lui avons pas répondu sur le même registre. Le fait que l'Arménie est placée à portée de canon turc constitue un danger pour son existence et risque de sortir de l'histoire. Ne reprochons pas aux autres nos propres manquements. Nous devons se ressaisir. Quant à la diaspora, elle est confrontée à un autre danger, celui de l'assimilation dans les pays où elle est installée. Par exemple en France, l'apparition d'une diaspora arménienne commence dès le XIe siècle. D'abord fuyant les persécutions religieuses, puis pour le commerce, les Arméniens s'installèrent dans le sud et le sud-ouest et établirent des comptoirs de commerce. La question est de savoir où sont les descendants de ces Arméniens maintenant. Force est de constater qu'ils se sont assimilés et ont disparu. L'Église et l'école ne suffisent pas à conserver son arménité qui finit inexorablement, et ce n'est qu'une question de temps, par se diluer dans les sociétés où la diaspora arménienne s'établit. Ces dangers de disparition sont réels, mais on peut les éviter. Comme on dit, la situation est grave, mais pas désespérée. Il y a plusieurs facteurs sur lesquels nous pouvons compter. D'abord, le génie propre du peuple arménien qui a su faire montre d'une résilience face à l'épreuve. Cela a été utile, mais pas suffisant. La diaspora, qui se tenait en observateur, pour ne pas dire à l'écart, doit intervenir activement dans la politique économique de l'Arménie. Elle doit être à l'origine des projets, de leur financement, ainsi que de leur réalisation. Elle ne doit pas se cantonner au seul rôle du financier. Ensuite et enfin, les Arméniens doivent retrouver le chemin de l'union nationale, à l'image du gouvernement d'union nationale de 1946 de De Gaulle. Une union métapolitique qui évite les pièges d'une polarisation politique inutile qui divise les Arméniens. C'est la condition du renouveau national. Comme le dit Samuel Babayan, si le peuple ne veut pas être vaincu, il ne le sera pas. S'il apparaît difficile dans un premier temps de s'installer en Arménie, pour des raisons principalement économiques, disons-le, les Arméniens de la diaspora peuvent, pour des périodes déterminées, participer à l'effort de développement du pays. Il me semble que l'exécutif va dans ce sens en proposant des aides aux différents projets économiques et industriels. L'Arménie a besoin des divers talents de son peuple. Il est de notre devoir d'y participer pour garder cette terre qui nous reste, ce radeau, surtout notre arménité à tous. Il n'y aura pas un deuxième Sadalabad. Faisons en sorte qu'il n'y en ait pas. Je vous remercie. Շնորհակալություն։ Սիրել խոսքը փոխանցում ենք հայուհուն, մեր հայուհուն Աննա Մաշկալյանին, համեցեք Աննա ջան։ Բարի օր իմ թանկագին, ամենաթանկագին հարազատ հայ ժողովուրդ։
Խոսքերն ասված են, էլ կարծես թե բան չի մնում, ում դիմել, ինչպես վարվել, ինչպես առաջ նայել։ Մեր որդիները, մեր զինվորները մեր տեղն ամեն ինչ արեցին։ Բոլորիս տեղը ամեն ինչը տվեցին եւ զոհվեցին։ Եվ նրանք վերևից մեզ հետևում են, ինչ ենք մենք անում, ինչպես ենք մենք պահում նրանց սկսած գործը եւ թողած գործը, անմահ, սուրբ գործը ինչպես ենք մենք շարունակում։ Եվ ես ուզում եմ իմ խոսքը, քանի որ ժողովրդիս է եւ այսպես ինքնաբուխ ստեղծվեց տողեր բանաստեղծության եւ այս տողերն էլ ուզում եմ հիմա արտասանեմ կարդամ։ Զինվորը կռվեց, որ խաղաղ ապրենք, նա մարտի ելավ, որ չտրտնջանք, նա հայրենիքներ այնքան շատ սիրեց, որ մենք էլ իրար սիրենք անսահման։ Զինվորն իր մահով մեզ խիստ ապտակեց, որ մենք սթափվենք նիրհից դարավոր, կյանքի դասերը քաղել իմանանք, կենացներից զատ զին ու կեղծավոր իրարու հանդեպ անկեղծ գտնվենք։ Թանկ հոգին տվեց, որ բնությունը և մոլորակի բնակիչ մարդուն մենք գնահատենք, սխալները մեր գիտակցենք, խելքներս, գլուխներս ժողվենք, հաշիվ տանք միմյանց։ Մեր խիղճն անզգա արթնանա նորից, որ զավակներին մեր սիրատոչոր լուր անտերության չմատնենք այսօր։ Ու խավարից այս դուրս գանք հաղթական և արեգակի լուսեղեն ցոլքի արժեքն իմանանք, Աստծո մեծ սիրո կամքը հասկանանք, մեզ տրված կյանքի ու խաղաղության գինը գիտենանք։ Զինվորը զոհվեց, որ արարենք նորից, արժեքները մեր չոչնչացնենք ու ստեղծածը ոտքի տակ չտանք, ու միասնության բանալին գտնենք, ու մի բռունցք դարձած բնության գոյին ու տիեզերքին ներդաշնակ լինենք, ծնվենք, շատանանք, զորանանք, մեջքներս ուղենք, մեր հայ զինվորը, անմահ զինվորը արեց ամենը։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրում խոսքը փոխանցում եմ Ֆրանսիայի ազգային ժողովի ներկայացուցիչ Լևոն Նիկոլյանին։ Je vais aussi m'exprimer en français. Parce que nous sommes en France, parce que je suis français et fier de l'être. Mais je n'oublie jamais mes racines arméniennes, venues de Adana et de Guessaria, d'où sont partis mes ancêtres. On est tous des rescapés d'un génocide, et aujourd'hui, ce génocide continue. Aujourd'hui, certains ne parlent que du génocide du début du siècle. Mais c'est l'Arménie d'aujourd'hui, ce qu'il en reste, et l'Artsakh qui est en danger. 7000, 4000 morts, tous des jeunes qui avaient un avenir, tous victimes de la politique expansionniste d'Erdogan et bien sûr de son valet, M. Aliyev. Alors à côté de moi, vous la voyez, Rosie Armen. Pourquoi je lui ai demandé de venir? Parce que malheureusement, Charles Aznavour n'est plus parmi nous. Il a tant rayonné, il a tant donné à la France, lui et des milliers d'Arméniens quand ils sont venus en France pendant la Première Guerre mondiale. Ils se sont sacrifiés pour la France. D'autres ont résisté aux nazis. Misak Manouchian, l'affiche rouge qui doit être panthéonisée au même titre que d'autres, comme veut le faire le président de la République pour Joséphine Baker. Aujourd'hui, nous, en France, nous sommes 1 million et nos gouvernements successifs, oui, bien sûr, les belles paroles sont belles pour récupérer nos votes, mais nous demandons et nous exigeons à la France qu'elle soit aux côtés de l'Arménie. Dans les paroles, elle l'est, elle l'a toujours été, mais dans les actes pour moi sont bien plus importants que les paroles. Souvenons-nous du Sanjak d'Alexandrette, souvenons-vous aussi de la Cilicie qui a été donnée à la Turquie. Aujourd'hui, on ne peut pas
rester silencieux, inactifs. Certains appellent des vœux de reconnaissance de l'Artsakh. Les vœux ne m'intéressent pas, les paroles ne m'intéressent pas. Nous avons des députés à l'Assemblée nationale, que chaque Français, que chaque Arménien de France prenne le courage d'aller voir son député, ses ministres, ses sénateurs, car la France ne peut pas uniquement faire de l'aide humanitaire d'un côté aux Arméniens et de l'autre à l'Azerbaïdjan. Aujourd'hui, quand on attaque l'Arménie, on attaque le monde, on attaque une civilisation, on attaque un peuple plusieurs fois millénaire. Je vous remercie. Merci. Vive l'Arménie et le peuple arménien. Շնորհակալություն։ Մի այսպիսի նախադասություն եմ ուզում ավելացնել բանաստեղծական տողերին։ Այս դիմումս կոչս ուղղված է իշխանությանը եւ բոլոր ժամանակների իշխանություններին եւ կուսակցություններին։ Գոնե հիմա, գոնե այսօր ակամայից հիշեցի չարի վերջը Հովհաննես Թումանյանի, կկուն երբ որ իր ձագերն անընդհատ տալիս է խաղաղության համար, խաղաղության դիմաց իբր վերջում փրկվելու փափագով, եւ ինչ է ստացվում, չունի իրավունքի պաշտպանության ձևերը, նա չգիտի, նա անգրագետ է, նա չի հասկանում ինչպես է դա արվում, ինչպես են պաշտպանվում, ինքնապաշտպանվում գոնե, եւ առիթից օգտվում է աղվեսը, իսկ թվում է ամեն ինչ հասկացաք։ Հիմա իշխանություններ, ղեկավարներ, կուսակցություններ, գոնե հիմա վայր դրեք ձեր անձնական ամբիցիաները։ Մենք հասկանում ենք, ես հասկանում եմ, որ կարող եք ունենալ անձնական նաև ամբիցիաներ։ Այլևս այդ պահը չէ։ Մեկ մարդու պես մենք ինչպես բացատրենք, ինչպես խնդրենք, պահանջենք եւ վերջապես քանի ձակ տանք մենք։ Որքան զոհ ունենանք մեր երեխաները յուրաքանչյուրի սրտից պոկվում են։ Յուրաքանչյուրիս, չկա իմ ու քո այլևս։ Մի կողմ ենք դնում ամբիցիաները եւ ազնիվ եղեք վերջապես ժողովրդի հետ։ Ազնիվ եղեք ժողովրդի հետ, ասելով, բացատրելով ինչ է սպասվում, մենք ինչ խնդիրներ ունենք, ինչ խնդիրների առջև կարող ենք ունենալ յուրաքանչյուր որոշումների ժամանակ, ինչ որ մի ձևով հասկացրեք, ես չգիտեմ, ձեր պատճառով խուլ ու համր մնաց ժողովուրդը եւ այսօր չի կարողանում կողմնորոշվի որն է ճիշտ նրա համար։ Նա պետք է ընտրի, նա պետք է իր խոսքն ասի, ով է իր դաշնակիցը, ում հետ է ուզում շարունակել քաղաքական երկու վերուվար անել, չգիտեմ, վերջապես իր ապագան նա պետք է որոշի։ Ազնիվ եղեք ժողովրդի հետ։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այժմ խոսքը փոխանցում եմ Սփյուռքի երիտասարդ դեսպանի եւ Նուր վարժարանի հիմնադիր տնօրենի Սոնա Սուրեկյանին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր ավելի քան երբևէ հայրենիք-սփյուռք կապի ամրապնդման համար մեզ հարկավոր է ունենալ միասնական գաղափարախոսություն, ընդլայնել փոխճանաչության, փոխվստահության եւ փոխգործակցության շրջանակները։ Այսօր ինչու ենք բոլորս հավաքվել այստեղ, որպեսզի բարձրաձայնենք միջազգային հանրությանը, թե այսօր թուրք-ադրբեջանական գործողությունները, վայրագությունները շարունակվում են մեր հայրենիքում, միջազգային հանրությունը լուռ է։ Պատերազմի ավարտից մինչ օրս Ադրբեջանը շարունակում է Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ ագրեսիվ քաղաքականությունը, ոտնահարելով Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ վտանգի տակ դնելով Հայաստանի սուվերեն սահմանները։ Սփյուռքի մեր համայնքներն այս պահին պետք է բանեցնեն իրենց ողջ քաղաքական ազդեցությունը իրենց երկրներում եւ միջազգային հանրությանը հասանելի դարձնեն ադրբեջանական կողմի ագրեսիվ գործողությունները, մեր հավաքները պետք է շատ լինեն։ Միջազգային հանրությունը պետք է խոսի, որ այսօր թուրք-ադրբեջանական գործողությունները, վայրագությունները չեն դադարում եւ շարունակական բնույթ են կրում Հայաստանում։ Մեր ազգաբնակչությունը վտանգված է, մենք բնաջնջման եզրին ենք, սիրելի հայրենակիցներ, մենք պետք է համախմբված լինենք հանուն մեր ազգային ինքնության պահպանման,
մեր ազգային գաղափարախոսության շուրջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այս պահին խոսքը փոխանցում եմ France Publique թերթի լրագրողին Տեր Հակոբյանին։ Համեցեք Տեր Հակոբյան։ Bonjour à tous. Moi, c'est en tant que descendant de rescapés du génocide que depuis un an, je ne fais que pour l'Arménie. Là, c'est avec beaucoup de tristesse que je suis ici et que je vois qu'on n'est même pas 50. On se doit d'alerter tout le monde, nos députés, les maires, tous les amis journalistes. On doit parler de ce qui s'est passé la semaine dernière. On ne parle pas de l'Artsakh, on parle de l'Arménie, un pays qui a été envahi. C'est un casus belli. Il faut que le Conseil de sécurité de l'ONU se réunisse en urgence. Il faut qu'on fasse tous du bruit partout pour que la France fasse en sorte qu'il n'y ait pas d'autres actions en Arménie. Ça va repartir la semaine prochaine. On le sait tous. On a des infos d'Arménie. Le sunnique est menacé. Faites du bruit, faites des articles, likez les posts, faites tout ce que vous pouvez faire. Et la prochaine fois, il faut venir beaucoup plus nombreux. Voilà. Il y aura un article ce soir. Et merci à tous ceux qui sont venus. Il y a des amis qui ont fait le déplacement en catastrophe. C'est plus possible. La prochaine manifestation, il faut qu'on soit 200, 2000. Allez. Շնորհակալություն։ Մենք այսօրվա մեր հավաքով սկիզբ ենք դնում նման գործողությունների եւ կոչ ենք անում, որ բոլոր քաղաքներում բնակվող հայերը իրենց քաղաքներում նման նախաձեռնություններ իրականություն դարձնեն, որպեսզի միջազգային հանրությունը տեղեկացված լինի առաջինը մեր երկրում տեղի ունեցող իրավիճակի մասին եւ փորձեն մեր երկրի մեծ բոլորիս օգտակար լինել։ Խաչիկ Խաչատրյան, համեցեք։ Ողջուն աշխարհի բոլոր հայեր, Ամերիկայում ապրող հայեր, Եվրոպական պետություններում ապրող հայեր, Ֆրանսիայի հայեր, Ռուսաստանի դաշնությունում գտնվող հայեր։ Իրոք մեր երկիրը կանգնած է աղետի առաջ։ 1 տարի առաջ ռուս-թուրքական տանդեմը փաթաթեց աղետալի մի պատերազմ, ցեղասպան մի պատերազմ, որը քաղաքակիրթ աշխարհում ոչ մի երկիր չի տեսել, աֆրիկական երկրներում նույնիսկ չեն տեսել նման պատերազմ։ Պատերազմից 44 օր հետո նրանք անցան իմանալով, որ աշխարհի տերությունները միգուցե բարեգույթ կգտնվեն հայ ազգի նկատմամբ, միգուցե ինչ-որ աղմուկը բարձրանա, բայց ոչ, նրանք անցան փափուկ ուժի կիրառման։ Այսօր Հայաստանին թելադրում են 3+3, որը Հայաստանի կտանի ճահիճ, որը տապանակար կդնի հայ ժողովրդին վերջնականապես։ Զարթնիր հայ ազգ, զարթնիր հայ ժողովրդի երիտասարդություն, ինչ է կատարվում քեզ հետ, զարթնիր, վերջապես դու պիտի զարթնես եւ Հայաստանի վարվող արևը վարվի քո գլխավերևում։ Ինչ է կատարվում այսօր Հայաստանում։ Մարդիկ ինչ են մտածում այսօր Հայաստանում, ողջ աշխարհը ինչ է մտածում, լուր քանդերություն, ինչպես որ 15 թվականին ցեղասպանվում էր մի սուրբ ժողովուրդ, կոտորվում էր մի սուրբ ժողովուրդ, աշխարհը լուր էր, հիմա նույնպես աշխարհը լուր է։ Ես խնդրում եմ ամբողջ Ֆրանսիայի հայությանը, կարելի է գործում քայլեր ձեռնարկել, ինչու՞ չէ, կարելի է ստորագրահավաք կատարել եւ պահանջել, որ Ֆրանսիայի կառավարությունը իր բարեկամական ձեռքը մեկնի հայ ժողովրդին եւ նրանից հետո միգուցե որոշ պետություններ նույնպես ուշքի կգան եւ իրենց բարեկամական ձեռքը կմեկնեն
հայ ժողովրդին այս ճահիճից քաշելու եւ դուրս բերելու։ Իմ կոչը հայոց վայրերինն է, իմ կոչը հայ երիտասարդությանն է։ Ուշքի եք հայ ժողովուրդ, քո երիտասարդները ձեր ձեռքի բռնած, ուսուսի տված, ինչքան էլ դու զիջես, չնայած զիջելու բաներ չի մնացել։ Ինչ է զիջում այսօր։ Զիջելու 30 քառակուսի կիլոմետրից ինչ է զիջելու, պարոն կառավարություն։ Ինչ է պետք է զիջես։ Մեկը չկասի, ինչ եք զիջում։ Ես հարց եմ ուղղում պարոն Փաշինյանին, ինչ է զիջում։ Եվ վերջապես պիտի կանգ առնի այս մարտասպան, այս ցեղասպան թափանի վրա։ Դա հայ ժողովրդի պիտի կանգնացնի։ Եթե ոչ, վաղը ուշ կլինի։ Շնորհակալ։ Սիրելի հայրենակիցներ, Արտուր Միրզոյան։ Սպասեք։ Հավերձ ես, իհարկե Միրզոյան չէ Արտուրյան, ներողություն։ Գագույի Չալումյան, ընտրեմ։ Ես այսօր եկել եմ այստեղ, որովհետև նկատեցի, որ փոքր կազմակերպությունները կողքի են գալիս ու պետք է որ մենք իրաց թիկուն կանգնենք։ Հիմա ես կոչ եմ անում Ֆրանսիայում բնակվող բոլոր հայերի մի կաթիլ հայկական արյուն ունեցող բոլոր մարդկանց, որ մենք ապրում ենք ազատ երկրի մեջ ու գիտենք ժողովրդավարության ուժը որն է։ Հիմա մենք պետք է իրար կողքի կանգնենք, որը որ տարածենք մեր հայությանը բոլոր աշխարհում եւ Հայաստանի, որ ասենք ժողովուրդը կարող է կառավարել իր երկիրը։ Եղավ հայեր արտացեք։ Այո։ Կներեք, եթե ձեզ նեղացրեցի ինչ-որ բանով, այն ժամանակ չկա։ Չէ, ներողության կարիք չկա, դա ձեր էմոցիաները, դա ձեր հայրենասիրությունը եւ դա վկայում է այն մասին, որ դուք մտածում եք հայրենիքի երկրի պետության ինքնության մասին։ Համեցեք։ Նորից խոսքը փոխանցենք մեկ այլ տիկնոջ։ Վիվյան Դարոնյան, ես կուզեի ասել, որ հիմա պետք է միասին լանք, անշուշտ եւ ուժովը լանք հոս Ֆրանսայում, հոս Ֆրանսա ենք եւ հոս Մակրոն մգա, որ ասենք թե բավական մոտեցում ցուցաբերեց, բայց հետո ետ գնաց, նորեն առաջ եկավ, նորեն ետ գնաց եւ հիմա պետք է մենք երտանք իրեն արջև երտանք հիմա ֆրանսերեն բիդի խոսիմ que l'on aille nous rendre tous ensemble mais très unis, plutôt nombreux, mais ça fait rien si on n'est pas très nombreux, mais qu'on aille ensemble en tout cas devant le ministère des Affaires étrangères en France, de France, pour dire 3 choses à Macron, pour dire que la France maintenant doit intervenir elle-même pour la France. Deuxièmement, que la France intervienne auprès de l'Europe pour que l'Europe intervienne pour l'Arménie. Et troisièmement, que la France saisisse le Conseil de sécurité de l'ONU. Maintenant, c'est le moment où jamais nous avons la chance d'être en France et de pouvoir faire cela. Faisons-le tous ensemble dans l'unité. Merci. Գնալով ավելի քիչ անում ենք, որ ավելի շատանանք, բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ու իսկապես տիկին Տակույնին, որ ոսեց իսրտե, ոգու ջիչ էր, իսկապես ոգու ջիչ էր։ Շատ քիչ ենք ժողովուրդ, ապրիլից 24-ից 24-ն ենք դուրս գալի, են ինչ ենք ասում, զզվացնում եք այս ֆրանսիացիներին, ասում ենք Թուրքիա ասասան, վերջացա, մերիք է, չպիտի գորանք Թուրքիա ասասան, այլ թող իրենք գորան այդ ամեն ինչը։ Մենք պետք է համախմբվենք, սփյուռքահայություն, սիրելի սփյուռքահայություն։ Հայ ժողովուրդ, որը ապրում է այդ Եվրոպայում, Ֆրանսիայում, Ամերիկաներում, Ավստրալիայում, Ռուսաստանում, ժողովուրդ պետք չի ամաչել հայ լինելուց։ Հայը երբեք չի ամաչել, որ հայ է եղել։ Հերիք է,
Պետք է համախմբվենք։ Ստե մարդիկ իմ տեսնում որ առաջ անգամ են եկել։ Իսկ մարդիկ կային որ գալիս էին, իրեն ինչի համար են գալի, երևի գալիս են ապրիլի 24-ին Երևան, որ տեսնեն որ իրենք էլ եկան, էլի այդպես որ։ Թե ինչի ժողովուրդ, պետք է համախմբվենք։ Իսկապես թշնամին արդեն սարի հետև չի, թշնամին արդեն սարից իջել է, արդեն մեր դռան առջև կանգնած է։ Վաղը չէ մյուս օրը ուշ է լինելու։ Գոնե համախմբվենք ժողովուրդ ջան։ Մոռացեք ինձ թշնամունքը։ Հերիքա դաշնակ հնչակ չգիտեմ ինչ, ախպեր ջան, չեք կարող իրար հետ կարենանք ախպերանանք, հայ ենք չէ, իրար հետ, խնդրում եմ ժողովուրդ, տեղ չունենք մենք գնալու, նահանջելու տեղ չունենք, բերեք մյուս հավաքին, միասնական ելնենք, այս հավաքի իմաստն էր, որ մենք միասնական ելնենք, ցույց տանք, որ մեր գլուխը այդ անդրե կախ չի ժողովուրդ, մեր գլուխը բարձր է, մեզ հայ են ասում, ու մենք պետք է հաղթանակենք այս պատերազմը, պատերազմը չի ավարտել ժողովուրդ։ Այո, Արտուր ջան, ճիշտ ես, ապրես։ Խնդրում եմ, իսկապես խնդրում եմ, որ ասում են պետք չի խնդրել։ Ամեն մարդ իր կամքով է, իր սիրտն է եւ այլն եւ այլն։ Չէ, ես խնդրում եմ ժողովուրդ։ Այս անգամ էլ եմ խնդրում, բերեք միանանք։ Հազարատ ասոցիացիա կա, հազարատ բան կա։ Համախմբվեք ելի ժողովուրդ, ինչ է եղել։ Պետք է ասես անի հետո իրաք մեջ իրար ուտեն, որ ասեն հա դե լավ դե հիմա այդպես։ Չէ, թե ինչի ժողովուրդ։ Մենք ստեղ ենք, մենք ուզում ենք, որ մենք մեր գոնե ձեր մենք կարենանք մեկս մեկիս օգնենք, որ վաղվա օրներ միասնաբար օգնենք մեր հայրենիքին։ Եթե ընդեղ չենք, կարենանք ստեղից կանգնենք։ Կրկին անգամ շնորհակալություն եկած ժողովրդին, Տիկին Ռոզեին շատ շնորհակալություն։ Շարլ Ազնավուրը մեծ հայրիկի նման մարդ էր գնաց։ Մնաց մեր մեծ մայրիկը եկավ, բայց ժողովուրդը չկա։ Ամոթ մեզ։ Շնորհակալություն։ Ամո, հա, ներողություն մոռացա ասեմ, ուղղակի վրդովված էի, առավոտ երեկոյան ու մինչև այսօր առավոտ մինչև հիմա շատ բազում զանգեր են ստացել, Արտուր Խանջյանը, մնացած ուրիշ քաղաքներից քաղաքապետարանը, պետական աշխատողներ եւ այլն, բոլորը մեզ ասեցին, որ մենք ձեզ հետ ենք, բայց ցավոք սրտի աշխատանքի բերումով, հանդիպումներով եւ այլն ձեզ հետ չեն կարող լինել ու փոխանցեցին, որ մեր իրենց անունից մենք շնորհակալություն հայտնենք ներկաներին եւ բոլորին կոչ անենք, մարդիկ ասում են, որ մենք ձեզ հետ ենք, շնորհակալություն այդ մարդկանց նույնպես, շատ շնորհակալ ենք։ Այո, հուսով ենք մյուս անգամ ֆիզիկապես ներկա կլինենք։ Հուսով ենք։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ, այս պահին ես իմ խնդրանքը, ցանկությունը կոչն եմ ըղում իմ հայ ժողովրդին, այն ուժեղ, ակոտրուն, թասիբով հայ ժողովրդին, սիրելի հայրենակիցներ, Եվրոպայում բնակվող հայրենակիցներ ջան, քուրեր ջան, աղբերներ ջան, այս վերջի ժամանակներս չգիտես ինչի համացանցերում նորությունների ես հետևում կամ ընկերների ծանոթների զրուցում ես, յուրաքանչյուրը տարանջատվել են, ինչական, էսական, էսի սենց արեց, այնին ենց արեց, ժողովուրդ ջան, բա մենք ինչ արեցինք։ Ես միշտ հայերին ասում եմ, որ ամեն անգամ զինվորի անունը շահարկելիս, երբ որ ասում ենք զինվոր ջան, ամեն ինչ իր անունով կոչեք, որ այդ զինվորը զոհվել է մեր փոխարեն եւ մեր բոլորի համար։ Եվ այդ զինվորը սահմանին կանգնած, երբ որ
թուրք թշնամու հետ կռիվ էր տալիս, փամփուշտով կրակում էր, նա չէր ասում սա կրակում է ընդդիմության, իշխանության կամ ինչ-որ անհատի համար։ Նա կրակում էր թշնամուն, որ իր ծնողը, հայրը, մայրը, քույրերը, եղբայրները երկիր ունենան, տուն ու տեղ ունենան, հող ու ջուր ունենան, ինքնություն ունենան, պետականություն ունենան, եռագույն դրոշ ունենան։ Մենք միայն ասում ենք, գովաբանում ենք ամեն տեղ, մենք հայ ենք, Աղմենիա, Եվրոպայում ապրելով, բայց մենք հայ ենք, երբ որ մենք պետություն ունենանք, մենք ինքնություն ունենանք, մենք պահպանենք մեր երկիրը, որովհետև սիրելի հայեր ջան, քույրեր ջան, աղբերներ ջան, մեր պետությունը, պետականությունը յուրաքանչյուրիցս է կախված։ Յուրաքանչյուրս ենք մեր ուժով, համախմբվածությամբ, մեր մարդաքանակով շատ լինելով պետություն։ Ահա այսօր Ֆրանսիայում աշխարհի կենտրոնում ենք, հայկական անկյունում ենք, Կոմիտասի արձանի կողքին ենք եւ այն հայի ոգին, շունչը, ուժը պետքա ուղեկից լինի բոլորին։ Պետք է մենք բոլորս օտար երկրում այդպես ապրենք։ Եվ խնդրում եմ, կոչ եմ անում, քանի որ մեր երկրում շատ հիմա ծանր վիճակ է։ Ասել է թե երևի ես վերջի դարաշրջանի ամենապատմական րոպեներն են, ժամերն են, միգուցե պատմական վայրկյաններն են։ Հայեր ջան, կոչ եմ անում, ձեր քաղաքներում, Եվրոպայում բնակվող հայեր, ձեր քաղաքներում, ձեր համայնքներում այսպիսի հավաքներ կազմակերպեք, ամբողջ աշխարհին խնդրեք, ձեր ցանկությունը պահանջեք, խնդրեք եւ կոչ արեք, որպեսզի ամբողջ աշխարհը կանգնի մեր հայ ազգի կողքին։ Հայեր ջան, այսօր մեր մայրերը, քույրերը, հայրերը, եղբայրները, երեխաները, ովքեր ապրում են Հայաստանում, այսօր վախով են ապրում։ Այսօր իրենք էլ մեր օգնության կարիքն ունեն։ Եթե մենք ֆիզիկապես չենք կարողանում գնալ, այս տարբերակով գոնե մենք օգտակար լինենք, այլ ոչ թե նստենք տունը, համացանցերով մեկնաբանություններ գրենք, աղոթքներ եւ այլն։ Բայց դա գրելով չի, ժողովուրդ ջան, դա ապրելով է։ Ինչ եմ ես ուզում ասեմ այդ աղոթք, որովհետև մենք քրիստոնյա ազգ ենք, ամեն օր աղոթում ենք Աստծուն, խնդրում ենք, որպեսզի կրակոցներ չհնչի, բայց աղոթքս վերջի ժամանակներս համացանցում միայն ստատուսների տեսքով է։ Չէ որ քրիստոնյա լինելը պետք է մենք Աստծով ապրենք եւ Աստծո սիրով ապրենք։ Սիրենք մեր ծնողին, եղբորը, քուրիկին, հարազատին, հային եւ սիրով համախմբված լինենք, որ մեր ուժը, համախմբվածությունը, անկոտրում ոգին ամբողջ աշխարհը տեսնի եւ այն որ ամեն օր մենք ասում ենք, խոսում ենք, որ հաղթել ենք, իսկապես հաղթանակի այդ բերկրանքը մենք վայելենք։ Չէ որ այն զինվորը, որ իր կյանքը տվեց, որպեսզի մենք հողը ջուր ունենանք, մեր համար ինքը զոհվեց, մեր պետության համար։ Մենք պարտավորություն ունենք, մեր ամբողջ կյանքի միջև վերջին վայրկյանը իրենց պարգևած երկիրը մենք էլ պահենք, շենացնենք, ուժեղացնենք, որ մենք էլ այս երկրի նման ուժեղ պետություն ունենանք։ Այստեղ եք ապրում Ֆրանսիայում, ֆրանսիացի մարդկանց հարցրել եք, չէ, ինչի այս երկիրը ուժեղ։ Հարցրել եք, իրենք պատասխանել են եւ իրենք տեսնում եք իրենց ամենօրյա ապրելակերպը, որ իրենք սիրում են իրենց երկիրը։ Իրենք չեն ասում մեր ղեկավարը, մեր քաղաքական գործիչը, մեր իրենք սիրում են իրենց երկիրը, իրենց հողն ու ջուրը, իրենց պետական դրոշը եւ իրենց պետությունը։ Մենք էլ պետք է այդպես սիրենք, ուժեղանանք, որովհետեւ մենք ամենալավն ենք ու այդպես է լինելու ենք ու միշտ պետք է հաղթողի դերում լինենք։ Որ սա եղավ 2020 թվականին, ոչինչ, բայց այսուհետ պետք է միշտ հաղթողի դերում լինենք, որովհետև այս պահին էլ մեր սահմաններում խաղաղ չեն, մեր զինվորը մեզ պաշտպանում է, մենք էլ այստեղից մեր զինվորին, մեր հայ ժողովրդին փորձենք օգտակար լինել։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, ես խնդրեմ մի քիչ համբերություն, կարող եմ մի 3 րոպե խոսամ։ Ուրեմն այսօր հայոց պետականության վրա ակնհայտորեն հարձակվել են երկու ավտորիտար պետություն՝ Ռուսաստանն ու Թուրքիան։ Այդ հարձակումը, որը որ իրանք գործել են, շարունակությունն է 100 տարի առաջվա կնքած Լենին Քեմալ պայմանագրի շարունակությունն է, որ այսօր ուզում են իրագործել։ Դա նշանակում է, որ մեր պետությունը, մեր հայությունը վտանգի առաջ է։
Երեք չառաջորվա վառ օրինակը Էրդողանին քարտեզ նվիրեցին, որտեղ որ Հայաստանը գոյություն չուներ։ Սա մեզ մտորելու, մտածելու եւ համախմբվելու լավ առիթ է։ Այս հավաքը, որ կազմակերպել ենք, մենք կազմակերպել ենք առաջին հերթին համախմբվածության, միասնականության կոչ անելու։ Մեզանից ինչ էլ գնա, ինչ էլ լինի, մենք փորձելու ենք ինչ որ կատարվում էր մի տարի առաջ պատերազմի օրերիում Սփյուռքում կատարվածը հայության միասնականությունը կազմակերպվածությունը մենք պետք է վերականգնենք օր առաջ, ժամ առաջ, րոպե առաջ, ուրիշ տարբերակ չկա։ Ոնց որ 100 տարի առաջ, բայց այդտեղ մի հատ մեծ տարբերություն կա։ 100 տարի առաջվա Սփյուռքը ինքը ապրելու ողջ մնալու խնդիր ուներ, ի տարբերություն այսօրվա Սփյուռքի, որը որ կայացել է, որը որ Իրանից ինչ-որ բան է ներկայացնում։ Մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք պետք է ամեն ջանք գործադրենք, էլի եմ ասում, սրանից մի տարի առաջվա այդ կազմակերպվածությունը, այդ միասնականությունը, այդ պայքարի ոգին նորից հետ բերենք։ Պատերազմի պարտությունից հետո, ավարտից հետո բոլորս էլ հիասթափություն ապրել ենք, բոլորս էլ շոկի մեջ եղել ենք, բայց հիմա ժամանակն է, որ պետք է արթնանանք միամուռ ուժերով նույն ձևի մեր պայքարը շարունակենք, թե ստեղ, թե ընդեղ, թե ամենուր։ Այսօր նորից պայմանագիր են մեզ ոչ թե առաջարկում, այլ դեմ տալի 3+3-ի ֆորմատով։ Դա մեր, ոնց ասեմ, դագաղի վերջին մեղն է լինելու, այդ պայմանագիրը։ Չեմ ուզում ընդհանուր համայնքի ներքին իրավիճակից այսօր խոսել, այսօր դրա տեղը չի, դրա ժամը չի, էլ եմ կրկնում, այսօր մենք պետք է համախմբված լինենք, որպեսզի այդ արհավիրքների դեմը կարողանանք առնել։ Մենք այսօր այսքան հավաքվածներս ովքեր որ կան, ովքեր որ պտիկային չեն կարողացել գան, եկեղեցին էլ արձագանք է մեր հավաքին, ասելա որ չի կարողանա մասնակցի, մենք հասկանում ենք բոլորին։ Ինչ եմ ուզում ասել, ես կուզենամ կոչով դիմեմ մեր իշխանությանը, որ նախ եւ առաջինը այդ 3 առաջարկները, որը տես գաղտնի է մնում, հայությունը, չենք ասում գաղթիկները բացահայտվի, բայց իմանանք բովանդակությունը ինչի մասին է, որը որ բոլորի շատ հետաքրքիր է, իշխանությանը կոչ ենք անում, որպեսզի օր առաջ, ժամ առաջ զինի ժողովրդին, եթե դրա կարիքը կա, եւ մենք կարծում ենք, որ կա, որ վաղը մյուս օր նորից անակնկալ չլինի ու չիմանանք ինչա կատարվում, ինչևից է, հարգելիները, շատ ապրեք, որ եկաք ներկա եք այսօր, սուքը հավերժ է, եթե չկա պայքար, մենք պայքարելու ենք, պայքարել ենք ավելի շուտ, պայքարելու ենք ու մեր պայքարը չի դադարելու։ Ու կողքից ովքեր որ ուզեցել են այս հավաքը, այս հավաքույթը
իրանց ձևով ներկայացնեն ու մատուցեն այն մարդկանց, ովքեր չգիտեն, թե ով է կազմակերպեխի են կազմակերպե ինչի համար, խնդրում եմ շատ չքննադատեք, կազմակերպչական պահով այսքան են կարացե, այսքան են կարե, գայիք միանայիք ավելի լավ, ավելի հզոր անեինք, միշտ ասում են, որ մի բան անում ենք, այն 2016 թվականից միշտ ասում են, ես ինչ եք անում, ես ինչ եք անում, ես ինչ եք անում, ինչ կարացե, մինչև առեսօր այս րոպեին են ենք անում, կարևորը, որ ծառայում ենք հայոց պետականությանը, հայոց դրոշին, ոչ թե որոշների նման, որ սովոր են սաղ կյանքը սրան նրան ծառայելու, այսօր այդ պիտակները բերեն կպցնեն մեզ։ Ստեղի հավաքված մարդիկ հավաքվել են հանուն մեր հայրենիքի, հանուն մեր հայ ժողովրդի, հանուն մեր զինվորի, հանուն մեր դրոշի։ Փառք մեր հայոց բանակին, փառք մեր զինվորին, փառք մեր ընկած տղաներին։ Այսքանը երևի ժողովուրդ ջան։ Ով ուզում եք իմանալ կազմակերպիչներն ովքեր են, հիմա ցույց տան կազմակերպիչները։ Հələ։ Այս բոլոր մարդիկ այսօրվա հավաքի կազմակերպիչներն են։ Եթե դուք ուզում եք մեկ կազմակերպիչ, որ մեծ հետ լինեիք, այս մարդիկ, այս դրոշով աղջիկը, այս կինը, այս երեխեն, այս մի աղջիկը, են տղեն։ Այ մենք ենք կազմակերպիչները, ժողովուրդ։ Ուրեմն այս հարցը յուրաքանչյուրին էին տալիս, ինձ էլ տվեցին, թե ովքեր են կազմակերպիչները։ Ժողովուրդ ջան, ժողովուրդն է կազմակերպում, էլ տեղ կա, էլ ժամանակ կա, կամ անգամ ինչ-որ մեկի մտքով անցնում է, որ ինչ-որ մի կուսակցություն կամ չգիտեմ ինչ, անձնական կուսակցական շահեր պիտի իսքանից հետո առաջ քաշի, երբ որ ասում եմ, դուք հարցնում եք ով է, դուք ինքներդ կազմակերպեք ընտրություն անելու փոխարեն, ձեզ հարմար մարդ է անում, թե ոչ, կամ ըստ ձեր սկզբունքներին դա հավապատասխանում է, թե ոչ, թեկուզ դուք ձեր համար անկեղծ եք, ես բան չունեմ, բոլորի կարծիքը եւ ընտրությունը հարգում եմ։ Դուք ինքներդ կազմակերպեք, չեք կարողանում, չեք ընտրում, չեք հավանում, չգիտեմ, արեք ինքներդ, ցույց տվեք, որ դուք ունեք այլ ընտրանք։ Եվ այդ դեպքում կնստենք, կմտածենք, ձեր մոտ միգուցե ավելի լավ կստացվի, շատ ավելի ուրախ կլինենք, արեք։ Երբ որ ասում եք, մենք մեր գործն անում ենք, պարտադիր չի Երևան, հումար ենք ուղարկում, օգնություն ենք ուղարկում, չգիտեմ, լսեք, ժողովուրդ, բավական է այդ խեղճացած վիճակում օգնություն, մեր ժողովուրդ օգնության կարիք չունի, մեր ժողովուրդը այստեղ հավաքված պետք է ամբողջ sense խրոխտ կանգնած բազմություն տեսնել, որ իմանալ մենակ չեն իրենք, այս էներգիան պիտի փոխանցվեր, սա էլ մեր խրամատն է, թիկունքն է մեր, պետք է նրանք տեսնեն, պիտի զգան, որ մենք ապրում ենք իրենց հետ ամեն վարկյան։ Հա, օգնությունների մասով մի հատ շատ կարևոր բան ունեմ ասելու, ուրեմն այդ օգնությունները 2020 թվականի պատերազմի ժամանակ, որոնք որ գնացել են, ես դա հայտարարում եմ իլուր բոլորի, որ մենք հետևողական ենք լինելու, հիմա դրա ժամանակը չի, բայց է դրա հարթակն եք ստեղծենք, եթե կան այդպես մարդիկ, որ կարող են այդ ամեն ինչը ավելի լավ, հետաքրքիր ու անթերի կազմակերպեն, մենք կմիանանք, բայց այդ ապրանքները, որ գնացել են Հայաստան, այդ դրա հաշվետվությունը սփյուռքը պետք է տեղեկանա, հատ առ հատ, այն անձնական, ոչ թե անձնական, այլ անհատական, անվանական ուղարկած ապրանքները, որը որ տեղյակ ենք, բայց կոնկրետ ինքնաթիռներից եւ մեջի պարունակությունից
տեղեկություն չկա։ Տեղեկություն չկա։ Հիմա հարգելիներս, ինչ ասեմ, սպասենք մյուս հավաքին ըլնելու է հաջորդական սա, մինչև հասկանանք ինչա կատարվում, ինչ ենք անելու։ Չենք ընկճվում, խիզախ, խրոխտ, մենք սպուրք այսօր Հայաստանի Հանրապետության թիկունքն է, այդ թիկունքը պիտի ամուր ըլնի, ու իշքան են խոչընդոտեն, չուզենան կամ ուզենան խոչընդոտել չեն կարողանալու, այդ թիկունքը այսքան ժամանակ մենք ամուր պահել ենք ու էլի պահելու ենք։ Խնդրում եմ էդրանում չկասկածեք ու չհուսահատվեք, ամեն ինչ դեռ առջևում ալնելու, դեռ հայ ազգի իր հաղթանակները տոնելու է ու այդ հաղթանակը շատ մոտ է, չենք ընկճվում, Սյունիք կորցնող չկա, ոչ մի բան կորցնող չկա, ընես որ ժողովուրդ ջան, խիզախ, համարձակ, միասնական, համախմբված, մենք դա պատերազմի ժամանակ ցույց ենք տվել, որ կարող ենք ու նորից պետք է անենք։ Լավ մնացեք, շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։ Ժողովուրդ ջան, մեկ էլ մի տեղեկություն եմ ուզում փոխանցեմ, որ այսպիսի լուրեր է շրջանակում, որ անցած տարի որ հավաքվում էինք, ասում էին տեսակ հավաքվեցինք, բայց վերջում պարտվեցինք, ես միշտ ասում եմ, որ հավաքվել ենք, չեն գնացել զենքով այստեղ կռիվ արել։ Դուք հավաքվելու անգամ նպատակը պետք է իմանաք, հավաքվելու նպատակը հայեր ջան։ Ժամանակին եթե հավաքվենք, Իհարկե, մենք չէինք պարտվել։ որ ժամանակին միշտ հավաքվեինք, այդ օրերի ընթացքում էլ, այս օրերի ընթացքում էլ, որ ժամանակին հավաքվենք, որ մարդիկ տեսնեն, որ այս մարդիկ ազգ են, գոյություն ունեն, այլ ոչ թե տոնը նստած, Facebook-ով, Instagram-ով մեկնաբանություններ անեք, սրա նրան փնովեք, վատաբանեք, այս ինչ եք անում, ոնց եք անում, բամեք սենց, Անանի խոսքում էլ ասաց, որ կազմակերպչական տեսանկյունից յուրաքանչյուրդ կարող եք կազմակերպել, յուրաքանչյուրդ, ամեն մեկդ հենց հիմա դուրս եկեք ձեր քաղաք, ձեր փողոց, որտեղ որ ցանկանաք, որտեղ որ հնարավոր է կազմակերպել, որովհետև դա ձեր համար է, մեր համար է, բոլորիս համար է։ Այնպես որ բոլորիդ հայեր ջան կոչ եմ անում, որ համախմբվեք, մտածեք մեր երկրի մասին, մեր պետության մասին, մեր ինքնության մասին, մեր եռագույն դրոշի մասին եւ մտածեք, որ մեր վաղվա օրվա մասին, այ որ Եվրոպայում ապրող հայեր, սա էլ եմ ուզում այս խոսքով ուղղեմ ձեզ, որ վաղը գնաք կամ ուզենաք գնաք Հայաստանի Հանրապետություն, որ ինքնաթիռը վայրեջ կատարի Զվարթնոց օդանավակայանում, որ ուրախանաք, որ հայրենիքում եք, այ պետք է այդ ուրախությունը ունենանք, որ ուրախանանք։ Հիմա տեսնում եք այդ ուրախությունը ուզում են մեր ձեռքից խլեն, բայց որ գնում եք Հայաստան, գնում եք, որ ինքնաթիռը վայրեջք է կատարում, որ ուրախանում եք, ժպտում եք, նկարներ եք գցում համացանց, այդ տղաների շնորհիվ է, որ իրենք կյանք են տվել, որ մենք այսօր պետություն ունենք, երկիր ունենք, եւ մենք էլ պարտավոր ենք դա պահենք, եւ պարտավոր ենք բոլորս մեր երկիրը պահենք, ուժեղացնենք, շենացնենք եւ օտար երկրում ապրելով մեր երկրի կողքին լինել։ Մայրեր, հայրեր, քույրեր, եղբայրներ, տատիկներ, պապիկներ, բալիկներ, խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում, բոլորդ Եվրոպայում ապրողներ, դուրս եկեք ձեր քաղաքներ, համախմբվեք, միասնական դառեք, ուժեղ դառեք, որ ամբողջ աշխարհը տեսնի մենք անկոտրում ենք եւ մեր ազգի կողքին ենք եւ գոյություն ունենք եւ հայ ենք։ Հայրեն էլ ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ սաղից, այսօր շատ լավ է, որ եկել ենք, ճիշտ է, քիչ ենք, բայց մեզ հայ են ասում։ Եվ ես առաջարկում եմ ձեզ հաջորդ ցույցը, le prochain rassemblement, je vous propose, et ça հայրեն գասեմ, de le faire un mardi à l'Assemblée nationale. Pourquoi? Parce que les mardis, ils sont tous là, ils viennent tous, ils sont venus, ils sont tous là, même du sud de la France,
577 députés sont tous les mardis à l'Assemblée nationale. Ամեն 3 շաբթի 577 ֆրանսացի պատգամավոր լինում են Փարիզում ազգային ժողովում։ Նրանց արչևը, որ անենք այս ցույցը, իրանք էլ գլսեն, գգան, գխոսան, ով ուզում է։ Ուրեմն ինչ որ մի 3 շաբթի օր գործից հետո 5-ի 7-ի այդ սահմանները արդեն իրանց ժողովը գպրծնի ու դուրս են հելնում, գգան, խոսան, գմիանանք։ Քանի որ այստեղ անենքը գիտենք, որ մեզ համար այս արձանը մեր սրտում է, բայց չմոռանանք, որ եթե ուզում ենք Ֆրանսայի քաղաքացիների վրա ազդենք, մեր ձայնը լսի, պետք է լինենք ազգային ժողովում։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, հետագա բոլոր միջոցառումների մասին կտեղեկացնենք Facebook-յան էջերով, բոլորդ կիմանաք։ Ու սիրելի ֆրանսիահայեր, սիրելի հայրենակիցներ, հուսով ենք մյուս անգամ կհավաքվեք մեր շուրջ։ Շատ շնորհակալություն ուշադրության համար։